Fortuna Marzaini e tărum duc titumec molor aglerat va canigal havor togar cum barevzes. Togar cum scusum în carta carclurov, nahore in afto vătare tări un ețel van azora la verti afto gena parin, ca mai kvira vor, vătare mai rămas nerinza notate ca racer cu pohte să nutiți. Noiembrie 19-ից ժամը 22-ի սահմաններում արտակարգ իրավիճակների նախարարության Լոռու մարզային պաշտպանական վարչություն տեղեկատվություն է ստացվել, որ Վանաձորալավերտի ավտոճանապարհին Փամբակ գյուղի մոտակայքում ավտովթար է տեղի ունեցել։ Կա տուժած։ Դեպքի վայրը մեկնել մեկ մարտական հաշվարկ, պարզվել է, որ Վանաձոր քաղաքի 5-րդ մանատան մոտակայքում բեռնատարը բախվել է Նիվա մագնիշի ավտոմեքենային, որից հետո մարտատարը բախվել է ծառին ու ճամփեսրի պատին։ Վթարի հետևանքով Նիվայի վարորդը քաղաքացիների օգնությամբ դուրս է վերվել մեքենայից եւ տեղափոխվել Վանաձորի բժշկական կենտրոն, որտեղ ստանալով առաջին բուժօգնություն դուրս է գրվել։ Դեպքի վայրում աշխատել են Լոռու ճանապարհային ոստիկանները։ Հավելենք նաեւ, որ բեռնատարի վարորդը Ուկրաինայի հանրապետության քաղաքացի է։ Գոհար Մովսիսյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ։ Լոռու մարզպետարանում տեղի ունեցավ խորհրդակցություն, որին մասնակցում էին Կանադայի և Իսպանիայի ԵԱՀԿ ներկայացուցիչները։ Օրակարգային թեման Ալավերդումը կնեղի գերեզմանոցի հարցներ։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին փորձագետների կողմից տարածաշրջանում իրականացվելիք միջոցառումները։ Իսպանացի փորձագետների կողմից նմուշները քննության կենթարկվեն ժամանակակից լաբորատորիայում։ Վերլուծության արդյունքները պարզ կդառնան նոյեմբերի 25-ից դեկտեմբերի 5-ն ընկած ժամանակահատվածում։ Երիտասարդ սերնդի ներկայացուցիչներն այսօր առիթ ունեցան ևս մեկ անգամ հանդիպելու Արցախյան ազատամարտի հերոսների հետ, որոնք էլ իրենց հերթին վերջիններից պատմեցին հաղթական ազատագրության ուրախալի դրվագներից։ Հանդիպման մանրամասները թողարկման հաջորդ ռեպորտաժում են։ Ռազմական շրջանում զենքի կիրառումներով չէր լինում, ասենք հաջող խարով եւ այլն։ Արդեն աշխարհաբար անցան ռազմական հրացանների եւ այլ զինատեսակների, որ ինչ ուներ։ Այդ ժամանակ արդեն անհրաժեշտություն եղավ սահմանային մեր բնակավայրերը պաշտպանելու։ Ճշմարիտ հերոսները նրանք են, ովքեր մեծագործում են եւ առաքինանում իրենց վտանգված հայրենիքը պաշտպանելու ժամանակ։ Նժդահի այս խոսքերով 90-ականներին ոգեշնչված բազմաթիվ նվիրյալ հայորդիներ, թողնելով տուն ու ընտանիք, նետվեցին մարտի դաշտ հայրենիքի պահպանության վեհ գործը ստանձնելու։ Վանաձորի գումարտակից Արցախյան ազատամարտին մասնակցեց 9 ջոկատ, ոմանք մարտի դաշտում զոհվեցին, ոմանք էլ մինչ օրս շարունակում են իրենց զինվորական ծառայությունը հայոց բանակում։ Սակայն մերօրյա հերոսներին այսօր թերևս քչերն են ճանաչում։ Հետևյալի մասին են վկայում Արծվաշեն եւ Որթիներ հայրենակցական հասարակական գազմագերպության կողմից իրականացված սոցիալական հարցման արդյունքները։ Հարցախույզը, որ մենք իրականացրեցինք նախքան հիմնախնդիրը ձևակերպելը, արդյունքները բավականին մտահոգիչ էին։ Մեր ակնկալիքն է, որ մեր երիտասարդությունը, թեև թիրախային խումբը 16-ից 20 տարեկան երիտասարդներ են, թվով 200 աշակերտ, աշակերտուհիներ եւ ուսանողներ, բայց այսօրվա դրությամբ դեռևս կարելի ասել միշտամասում է մեր ծրագիրը, արդեն առնվազն 300-ից ավելի աշակերտներ արդեն ընդգրկված են։ Իսկ ընդհանրի շփումները, այս հանդիպումները, բուկլետների հրատարակումները, անմիջական այցելությունները, Զորամաս, Երրաբլուր, Պանթեոն, այս բոլորը գալու են ավելացնելու այդ ռազմահանրասիրական դասիրակության եւ մակարդակը եւ արդյունավետության աշիճանը։ Հայաստանի Հանրապետության նախագահի դրամաշնորհի շրջանակներում եւ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի աջակցությամբ Արծվաշեն եւ Որթիներ գազմագերպության կողմից արդեն երրորդ անգամ իրականացվում է «Զինվորը չի մեռնում» ծրագրի հանդիպում սեմինար։ Կանխավ համագործակցության պայմանագրեր են ստորագրվել երկու համալսարանների եւ 3 դպրոցների հետ։ Միջոցառումն իրականացվում էր Հայաստանի Պետական Ճարտարագիտական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում։ Ծրագիրը շատ լուրջ ու գեղեցիկ է, մեր տղաների կողմից ընդունվեց։ Հասկացան, որ իրոք ժամանակնա, որ այս ժողովրդին ներկայացնենք մեր ունեցած տղաներին, նրանց արածը, այն բոլոր ջոկատները, ովքեր կռվել են, մասնակցել են, տվել են զոհեր, վիրավորներ։ Միջոցառման բացման խոսքում համալսարանի տնօրենն իր աջակցությունը հայտնեց միջոցառման կազմակերպիչներին, կարևորելով երիտասարդ սերնդի ռազմահայրենասիրական դաստիարակության գործում վերջիններիս ունեցած ավանդը։ Այսօրվա մեր այս բոլոր ողերը, որ ազատագրվել են, այս ամենը եղել է ձեր բարձր ոգու, ձեր արյան, ձեր քաջության շնորհիվ։ Եվ ես գիտեմ, որ մեր այսօրվա երիտասարդությունը պետք է ամեն ինչ անի, եւ իր գիտելիքներով, եւ ուժով պաշտպանել մեր ձեր վերածները,
և շարունակել հայ ժողովրդի հայոց պետականության զարգացումը։ Հանդիպման մասնակից ավագ դպրոցի աշակերտներին, առաջին և երկրորդ կուրսեցիներին ներկայացվեց հերոսների պատմությունը, ցուցադրվեցին խոնար հերոսներ և «Կանք պիտի լինենք» Վանաձորի գումարտակի մասին նկարահանված երկու ֆիլմերը։ Թեև մեկամսյա ծրագիրը մոտենում է իր ավարտին, սակայն հայրենակցական կազմակերպության ներկայացուցիչները հույս են հայտնում, որ շարունակելու են հայրենասիրական ոգու տարածման իրենց որդեգրած քաղաքականությունը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը մարզի մշակութային անցուդարձից։ Հայդասական գրողների նվիրված հոբելյանական ցերեկույտների մեկնարկը տրված է։ Հովհանես Թումանյանի 145-ամյա հոբելյանին նվիրված միջոցառմանը ներկա է եղել նաև մեր նկարահանող խումբը։ Ամենայն հայոց բանաստեղծի Հովհանես Թումանյանի 145-ամյակին նվիրված միջոցառումը կազմակերպել Վանաձորի Սարգիս Թևոսյանի անվան Պետական Պոլիտեխնիկական Քոլեջի ուսանողները՝ Դասղեկ Աննա Խարատյանի գլխավորությամբ։ Ցերեկույթին ներկա էին Ստեփան Զորյանի տուն-թանգարանի տնօրեն Լենա Անթարանյանը, ասմնքող Ջիվան Սարգսյանը, դասախոսներ, մտավորականներ։ Այսօր մենք առիթ ունեցանք մեկ անգամ ևս ներկա լինելու ու կնդիրը եւ ակնդիրը լինելու Հովհանես Թումանյանի 145-ամյակի նվիրված գեղեցիկ միջոցառմանը։ Ես կարծում եմ, որ այսօր մեր երեխաները պիտի ճանապարհ ասնեն եւ հասկանան մի կարեւոր բան։ Դեռ 145 ասում եմ, ճիշտ է, բայց հազարամյակներ շարունակ, դարեր շարունակ Հովհանես Թումանյանը պիտի ապրի։ Միջոցառման մասնակիցները հանդես եկան բեմականացումներով, հանդիսատեսի դատին ներկայացնելով հատվածներ Անուշ Թմկաբերդի առումը պոեմներից, ինչպես նաև հնչեցրին մեծ լորեցու քարյակները։ Ուսանողները հասակակիցներին ևս խորհուրդ տվեցին ավելի շատ ընթերցել Թումանյանի ստեղծագործությունները։ Միջոցառումն ինձ ամբողջապես դուր է եկել, ավելի շատ իմ մոտ հիշելի կլինի եւ ավելի հետաքրքիր էր դերային մասը։ Բոլորը ինձ դուր եկավ, շատ հաճելի միջոցառում էր։ Նորից Թումանյանին կենթանի տեսնել, նրա շունչը զգալ եւ կրկին անգամ վայելել նրա ստեղծագործությունները, այս նպատակով էին Թումանյան ասերները հավաքվել մեկ հաշկի տակ։ Ինչպես նշեց դասախոսը, միջոցառման միտքը հղացել էր դեռ անցյալ տարվանից։ Թումանյանի մասին կարելի էր անվերջ խոսել, կարելի էր ժամերով, օրերով, ամիսներով խոսել եւ չհագենալ եւ չվերջացնել այդ նյութը, բայց մենք սահմանափակվեցինք ժամանակի մեջ։ Հոբելյանական ցերեկույթի ավարտին միջոցառման կազմակերպիչները եւ ներկաները եւս մեկ անգամ հորդորեցին լորացիներին ավելի շատ ընթերցել Թումանյանը, քանի որ յուրաքանչյուր տարիք ունի իր Թումանյանը։ Նարինե Ասատրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լոռու մարզային գրադարանում տեղի ունեցավ Պարյուր Սևակի 90-ամյա հոբելյանին նվիրված միջոցառում։ Ցերեկույթին ներկա էին մտավորականներ, արվեստի ու գիտության ներկայացուցիչներ, ուսանողներ։ Միջոցառմանը ներկա է գտնվել նաև Նարինե Ասատրյանը։ Որքան հնարավոր է ընթերցողին մոտեցնել գրքին, հենց այս նպատակով մարզային գրադարանում տեղի ունեցավ ցերեկույթ, նվիրված Պարույր Սևակին։ Ներկաների խոսքով Սևակը ժողովրդի կողմից միշտ սիրելի է եւ կմնա սիրելի։ Նախ ներկայացվեց պոետի կյանքն ու անցած գրական ուղին, խոսվեց նաեւ այլ ստեղծագործություններից, որոնք անավարտ են մնացել։ Գրականագետների հավաստմամբ անհրաժեշտ է, որպեսզի այդ գործերը ևս դառնան հասանելի հանրությանը։ Այն տարիներին մեծ դժվարությունների հետ էր կապված նաեւ տպագրության գործը, բառ առ բառ քննում, հոշորացույցով զննում եւ հնարավոր ամեն կասկածից զերծ էին պահում տպագրելով նյութը, որ հանկարծ վերևներում դժգոհ չմնա։ Ցերեկույթը լավ առիթ էր վերահանելու նաև Սևակի անձի, ինչպես նաև վերջին շրջանում անհիմն կերպով վերջինիս վերագրվող ստեղծագործությունների հետ կապված առեղծվածներին։ Բանասերներն այս երևույթի դեմ պայքարում են նաև նմանատիպ հանդիպումների միջոցով։ Մենք փորձում ենք հենց Facebook-ի միջոցով, միսի ամեն ինչի կա Պարուր Սևակի էջ։ Մենք փորձում ենք այդտեղ ասել, անընդհատ տակ գրում ենք, որ սա Սևակ չի, մեկ խափվի։ Իհարկե ստանում ենք նաև հարվածներ, ասեմ այսպես, որ դուք ինչպես եք Սևակին ասում, դա հենց արտակարգ Սևակ է, որ չգիտեք մեկ ասի, իսկ ով է հեղինակը անընդհատ, Պարուր Սևակը չի, ով է։ Մենք ուղղորդում ենք ընդհանրապես, որ ցույց տվեք գրքում տպագրված այդ բանաստեղծությունը, չէ՞ որ նա գրքերում դա չկա։ Սևակը ժամանակի առումով չի կարող լինել ժամանակավրիպ, նա միշտ եղել է, կա եւ կմնա հայ ընթերցողի սրտում, որպես գերագույն հաճույք,
որպես իսկական հայկական բանաստեղծ։ Զեկույցին հետևեց նաև Սևակյան պատարիքների նորովի մատուցում։ Միջոցառման ավարտին կազմակերպիչները թե ներկաներին և թե առհասարակ հանրությանը հորդորեցին, չտարվել ինտերնետային կեղծ վերագրումներով, այլ հետևել իրական արժեքներին ընթերցանության միջոցով։ Նարինե Ասատրյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ։ Մանկություն առանց վախի, ծնողական խնամքի զրկված երեխաների համար Սոսը մանկական գյուղերում ապահովում է անհոգ և ուրախ մանկություն։ Մեր հաջորդ տեսանյութն է պատմում։ Երեխաների նկատմամբ բռնության դեպքեր աշխարհում մեծ թիվ են կազմում։ Վիճակագրության համաձայն միջին դիրք է զբաղեցնում նաև Հայաստանը։ Հարցումները ցույց են տալիս, որ երեխաները բռնության են ենթարկվում տանը, դպրոցում, նույնիսկ փողոցում։ Սոս մանկական գյուղերում երեխաները հեռու են բռնությունից ու վատ վերաբերմունքից։ Եթե որևէ մեկը երբևէ լսում է կամ տեսնում է ականատեսել լինում որևէ երեխայի հանդեպ իրականացված բռնության, ապա անմիջապես նա պետք է իրազեկի համապատասխան մարմիններին։ Որտեվ եթե չիրազեկվի, ապա բռնությունը չշարունակվի և երեխաները, որոնք շատ խոցելի են, շատ ավելի դաժան վիճակներում կարող են հայտնվել։ Մանկություն առանց վախի, Սոս մանկական գյուղերում ապահովում են անհոգ և ուրախ մանկություն, փորձելով ջերմ ընտանիք գտնել ծնողական խնամքից զրկված երեխաների համար։ Խնամատար ընտանիք դառնալու համար պետք է որոշակի չափորոշիչների համապատասխանել։ Ոչ միայն այսօր, այլև տարին 12 ամիս պետք է հետևենք այս խնդրին։ Հասարակության ամենացավոտ խնդիրը երեխաների նկատմամբ գործադրվող բռնություններն են։ Ես ուրախ եմ, որ Սոս մանկական գյուղի շնորհիվ շատ երեխաներ գտնում են իրենց ընտանիքը։ Սոսում տոնական օր է բարձրաստիճան Հյուրեժն ու Պաշտոնյանները միացել են երեխաների կոչին արմատախիլյանը երեխաների նկատմամբ բռնությունները։ Ջոն Հեֆերնը ընդգծում է այս առումով մեծ ներդրում ունել լրատվամիջոցները։ Իր խոսքում դեսպանը ընդգծում է Arm News-ի դերը։ And we work with the ministry and with others. Մենք աշխատում ենք նախարարության հետ եւ փորձում ենք անել այնպես, որ երեխաները ընտանիք վերադառնան։ Միջոցառումից հետո դեսպաններն ու սոցապնախարարության ներկայացուցիչները այցելեցին գյուղեր, ծանոթացան երեխաների կյանքի պայմաններին։ Այդա Կարապետյան, Արմ Նյուս։ Սա թողարկման վերջին ռեպորտաժն էր։ Կարճատև դեթարից հետո առաջարկում ենք ծանոթանալ նաև եղանակային կանխատեսումների Նեռն Անտոնյանի մեկնաբանմամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն եւ ամենայն բարիք։Լուսատուխանու սրահը ներկայացնում է անվտանգության և հսկման տեսանկարահանող համակարգերի ժամանակակից լայն տեսականի։ Համակարգերը աշխատում են հրդեհի, ձայնային ալիքների և շարժման դեպքում, GSM համակարգով տիրոջ հեռախոսին զանգ կամ հաղորդագրություն ուղարկելով։ Հսկող սարքերի ողջ աշխատանքին կարելի է հետևել նույնիսկ համացանցի միջոցով ցանկացած երկրից։ Սարքավորումները կարող են տեղադրվել խանութի արեստավարժ մասնագետների կողմից։ Խանութը ունի նաև օդափոխության համակարգերի ամբողջական տեսականի։ Լուսատու, մոնտաժեք ձեր բնակարանը, գրասենյակը կամ արտադրամասը բացառապես մեր որակյալ սարքավորումներով։ Ես ինչ էի իրանում։ Ուզում էի քեզ ակնկալանեի, բայց ոնց որ չստացվեց։ iPhone։ Ահա։ 6։ Ահա։ Ճիշտ է, ես համակարգի չէի ուզում, բայց iPhone-ի մասին երազում էի։ Ապրես։ Լյուքս մասնագիտացված խնուցրա։ Խնայեք ձեր ժամանակը։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Lux Computers-ը և Լուսատու մասնագիտացված խանութ ծրահը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում նոյեմբերի 21-ին սպասվում է փոփոխական անապատմությամբ եղանակ, արևելյան շրջաններում հնարավոր են թույլ տեղումներ, քամին կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը գրեթե անփոփոխ կլինի։ Լոռու մարզում սպասվում է գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն, Դաշիրում սպասվում է գիշերը 1, ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն, Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 0 աստիճան, ցերեկը մինչև 7 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կդիտվի 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն։ Ստեփանավանում գիշերը սպասվում է 3, ցերեկը մինչև 7 աստիճան տաքություն, այստեղ բարբերաբար հնարավոր են տեղումներ։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 3, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 4, ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն։ Այժմ մեկ եղանակային լուրաշխարից։
Եղանակի կանխատեսման համաձայն ամերիկյան Նյու Յորք նահանգի հյուսիսում 5-7 եւս 1 մետր ձյուն կտեղա։ Հիշեցնենք, որ չորեքշաբթի Բուֆալո քաղաքում տեղացել էր 1.5 մետր ձյուն։ Ամերիկյան 50 նահանգում ջերմաստիճանը 0-ից իջել է նրա ռեալ Ֆլորիդայում եւ Հավայան կղզիներում, որտեղ սովորաբար 15-ից 20 աստիճան է ձմռան օրերին։ Մի շարք մարդիկ մնացել են իրենց տանը փակված եւ չեն կարողանում դուրս գալ։ Նշվում է, որ եղանակային անբարենպաստ պայմանների հետևանքով արդեն 7 հոգի մահացել է։ Նյու Յորքի նահանգապետ Անդրու Կոումոն տեղի ունեցող անվանել է պատմական իրադարձություն, որը նոր ռեկորդ կսահմանի։ Նահանգապետը կարգադրել է կենտրոնացնել բոլոր ուժերը ձնահավաքման ու տուժածների օգնության համար։ Անսպասելի տեղումների ու ջերմաստիճանի անկման հետևանքով մի քանի մարդ մահացել է նաև Նյու Հեմփշիր և Միչիգան նահանգներում։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։